Actually, that is not alone. What? Namona! Namona! Bare? Uzmek mi asek, lav, bats asek. Shot namona! Imanun e Hasmik Karapetyan. Bare, Hasmik jan, inchpes es? Yete tens el yerkes, yes tegi dus e gavuaki. Iskapes teskov shot namona. Vor yerknek patrastel, Hasmik? Yes gnum em Shirelis. Yev shrgh gtsnum enk դուրը ձեր ետևից, լավ, ես մտացում եմ մեր դուետը կերկենք, բայց լավ, գախնի վետը չենք երկի այսօր. Լավ, բայց սենց նմանություն, տենց բան չի եղել, այսիքն երբ մեր մասնակիցներից անկեղծ միակ մասնակիցն է, որ այսպես էս աստիճանի նմանա, հա, այն մարդուն, որ նմանակում է, հա, չէ՞ լուրտ, շշմել վա։ Հատկերացնեք սիրելի հեռուստահետորեն, հատուկ իմ անուն է նախագծի համար Մոսկվայից 19 տարի ապրելուց հետո, գալիս են երկու ամիս ինչ այստեղ եք, չէ՞։ Հասմիկ ջան, տեսքով ինչ-որ նմանություններ կար, ձայնի մեջ շատ քիչ, որովհետև Հասմիկի ձայնը շատ զրնգուն է, ձեր ձայնը այդ զրնգությունը իհարկե չուներ, շատ մինիմում էր ինչ-որ, շատ քիչ էր, մի տեսակ չէիք բացվում, անընդհատ սպասում եմ, որ ելևէջները կանեք, բայց չարեցիք։ Համրայել բաց չնմանակեց Հասմիկին։ Դե տեսքով ծնցող, այսինքը մինչև հիմա եղած շատ մասնակիցներից անհամեմատ ավելի ցայտուն նմանություն ունեք, դա անվիճելի է և դա կարևոր է այս մրցույթի համար, ձայնի մեջ քիչ նմանություն կար, ու ես չեմ բացառում, որ հնարավոր լինի աշխատանքով հասնել, քան որ կատարման հարց է, և մենք ունենք լավ աշխատող, չէ, որ կարողանա գուցե այդ դրա համար, ես կարծում եմ բաց թողնել նման Հասմիկ Կարապետյանի, խելամիտ չի լինի ժյուրիի կողմից։ Հասկացանք, չէ, ցիտիկները բերեցին։ Ես նման բանին ասենք, տենց մոտեցմանը համաձայն չեմ, տենց որ նայենք դեմքով, ես է Պիեր Ռիշարն եմ նման, հետո։ Հետո գնա մրցույթի մասնակցի։ Վիոլետը բանին է նման, մումիտրոլի է նման, տենց կենթանիկա։ Ես գիտեմ ում եմ նման, չեմ ասի։ Ում ասա։
միատ ռուս երկչու էր, Եկատերինա, something, Սիմյոնովա, թե արդենց մի երկչու էի, կատ։ Հին երկչու էր։ Հա, որտև ինձ ասմեն կատ եպողոցում, եվ Սյուզի Քուատրինա։ Ոնցեք։ Նման Ես որպես բհուկ կարող եմ ինչ ուզում եմ անեմ քեզ հետ, բայց ես այսօր բհուկ չեմ, ես քեզ ասում եմ այո, երկու այո և մեկ չարանենք ոչով դու անցնում ես հաջորդ փուլ։ Դե տեսքի թամար բոլոր անխտիր հասմիկնա, անգամ խառնում են, ասպահասմիկ, հասմիկը չի, հասմիկն է, ձայնը համաձայն ես, չէ, մյուս պուլին պետք հաստատա ամեն ինչ անես, որ մակսիմալ նմանվես, բիզուսլոն է զանիմացը։ Պոխմայր, ես կմերնեմ, ես աղջկան կալի առայոններ հա�